Տեղեկատվական տեխնոլոգիաների կրթական եւ հետազոտական կենտրոնը ստեղծվել է 2007 թվականի փետրվարին, այսինքն համարյա 20 տարի է, որ գոյություն ունի։ Առաջի հենց օրվանից մենք խնդիր էինք դրել, որ պատրաստել այնպիսի շրջանավարտներ կենտրոնի միջոցով, որոնք ի վիճակի կլինեն հնարավորինս կարճ ժամանակում դառնան լիարժեք մասնագետներ, որոնք ի վիճակի են աշխատել ամենաառաջատար տեղեկատվական տեխնոլոգիաների ամենաառաջատար ընկերություններում։ Փորձում ենք համահունչ լինել առկա մարտահրավերներին, աշխատանքային շուկայի պահանջներին։ Այդ պատճառով անընդհատ նորացնում ենք ինչպես առարկաների ծածկույթը, այնպես էլ բովանդակությունը, ներառելով ուրեմն առանձին բաժիններ, որոնք վերաբերում են արհեստական բանականության հետ կապված համակարգերին, մեքենայական ուսուցմանը, մեծ տվյալներին ու այդ ամպային հաշվումներին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների կրթության եւ հետազոտության կենտրոնը մեզ այն հնարավորություններն է տալիս, որը ուրիշ տեղ դժվար է գտնել։ Ինքը մեզ տալիս է հենց իրական ռեալ խնդիրների վրա աշխատելու հնարավորություն ու կրթությունը ստեղ արդեն դառնում է ոչ միայն տեսական մակարդակի, այլ նաև գործնական մակարդակի կրթություն։ Կենտրոնի նպատակը ուրեմն միշտ առաջատար դիրքերում լինել եւ պատասխանել բնագավառի պահանջներին եւ մարտահրավերներին։ Կենտրոնը ընտրել եմ, քանի որ այն համադրում է մի քանի կարևոր բաղադրիչներ։ Նախ որակյալ ակադեմիական կրթությունը, ստացված հիմնավոր գիտելիքը եւ հետազոտական միջավայրը։ Վերջին տարիներին տեղայնացվել են ամերիկյան եւ եվրոպական առաջատար համալսարանների ժամանակակից ծրագրերը, որոնք նվիրված են եղել ինչպես արհեստական բանականության պարադիգմի ուսումնասիրությանը, այնպես էլ մեծ տվյալների ղեկավարման եւ անալիտիկայի խնդիրներին։ Մենք առաջինն էինք Հայաստանում եւ կարծում եմ նաեւ ոչ միայն Հայաստանում, որ կարողացանք գտնել մարդիկ, ով դասավանդելու են ուսանողներին, պետք է ի վիճակի լինեն պատշաճ ձևով ներկայացնել եւ ներկա վիճակը եւ նաեւ ապագայի միտումները, որ ուսանողները պատրաստ լինեն այդ խնդիրները լուծելու։ Կարող եմ ասել, որ այստեղ կրթությունը իրոք համապատասխանում է միջազգային ժամանակակից պահանջներին, ստացված գիտելիքը շատ որակյալ է եւ մրցունակ, ինչպես նաեւ հնարավորություն է ընձեռվում հավաքել մասնագիտական փորձ, գիտելիքը կիրառելով իրական խնդիրների լուծման վրա։ Մեզ ավելի շատ սովորացնում են, որ պետք է խնդիրներին մոտենալ ավելի կազմակերպված, նայել, որ չլուծվող խնդիրներ չկան եւ ճիշտ մոտեցման դեպքում ցանկացած խնդիր լուծելի է։ Կենտրոնը տալիս է նաև հնարավորություն ոչ միայն ստանալ տեսական գիտելիք, այլ նաև այդ տեսական գիտելիքը կիրառել իրական խնդիրների լուծման համար եւ նաև ձևավորել մասնագիտական ցանց, որը կարծում եմ շատ կարևոր է IT ոլորտում հաջողակ կարիերա ձևավորելու համար։